Աղջիկ ջան, այդ 40 պլյուս 10 որ տալիս է այդ կառավարությունը, իրանց գրպանների չի տալի։ Ես երևանցի եմ, էդի մեր հարկերի փողն ա տալի։ Անենց որ մեծ բան չի անում։ Երկրորդը բա ինչ պիտի անի չտա։ Այս մարդկանց երկիրը բնավեր տնավեր արեցին։ Դու ով էիր, որ դու գնացիր կայնար Պրահայում այս մարդկանց երկիրը ճանաչեցիր Ադրբեջանի կազմի մեջ։ Ով էիր դու, Ղարաբաղցին, Արցախցին քեզի տվել էր այդ լիազորությունը։ Գնացիր մարդկանց երկիրը ճանաչեցիր Ադրբեջանի կազմի մեջ։ Մարդկանց տները չթողեցիք, որ բառեին, քանդեին, միլիոններով էս մարդկանց տարիների կուտակածը թողեցին Ղարաբաղ եկան, կարտոշկեքով, բիտոններով, մեղրներով, ամեն հարստությունը թողեցին եկան ու դու խոստացար, խոստացար, որ էս մարդկանց ապահովելու ես բնակարանով։ Հիմա եկել է այդ աստիճանը հասել, դու այդ 40 պլյուս 10-ն էլ չես ուզում տաս, հորդ ջևից ես տալի այդ փողը, էդի մեր փողերն ա։ Իսկ արցախցին մեր հայրենակիցներն են, թող անիծվի են մարդը, թող անիծվի, ով որ արցախցի հայաստանցի կտարանջատի։